Խաչին ուր փրկիս մեռա Հոմ թողություն խնդրեցի անցքա Հոմ իրարին սրդիս ռսկեցա Հարկ Սուրբ անվան Հարկ Սուրբ անվան Հարկ Սուրբ անվան Հոր իրարին սրդիս ռսկեցա Հարկ Սուրբ անվան Ինչ ռաշավի պրգիչ մե Հիսուս Զիս կավարվել փոխադրեցի լույս Արդ գպնագին ամեջնին հոգվույս Հարկ Սուրբ անվան Հարկ Սուրբ անվան Հարկ Սուրբ անվան Հոն իրարին սրդիս ռսկեցա Հարկ Սուրբ անվան Հոգավության ինչ անքին աղբիր Ուրախ եմ որ լված մեղքես պիր Հոն գպրգե գբահեմ ակուր Հարկ Սուրբ անվան Հարկ Սուրբ անվան Հարկ Սուրբ անվան Հոն իրարին սրդիս ռսկեցա Հարկ Սուրբ անվան Այս տաղբիրին եգուր մեղավոր Ձգե ոտքին տակ մեղկերտ բոլոր Հոսքը դիրկյան երջանի կանթոր Հարկ Սուրբ անվան Հարկ Սուրբ անվան Հարկ Սուրբ անվան Հոն իրարին սրդիս ռսկեցա Հարկ Սուրբ Տեր Հիսուսի պատվականով բոլորիդ ողջունում ենք սիրելիներ, Աստված օրհնի ձեզանից ամեն մեկին։ Այսօրվա մեր նյութը վերնագրել ենք օրհնություն եւ անեծք։ Կարծում եմ, որ հետաքրքիր պիտի լինի ձեզ ունկնդրել, որտեղից է գալիս, սկզբնաղբյուրը որտեղից է, ում կողմից է այն, մարդկության պատմության մեջ ինչպես այն արտահայտվեց, մեր ժամանակների մեջ այդ օրհնությունը եւ անեծքը ինչպես է արտահայտվում, դրանց հետևանքները ինչպիսին են, այս եւ հարակից հարցերի շուրջ պիտի քննարկենք եւ ուզում եմ ներկայացնել ձեզ իմ զրուցակցին Ժորայեղբայր Կարապետյանը, խնդրեմ Ժորայեղբայր ողջուններդ մեր սիրելի հեռուստադիտողներին։ Սիրելի հայրենագիտներ, շնորհակալ եմ Տիրոջից եւ փառք Բարձրյալին մեր Աստծուն, որ նման առիթներ են զայում բաժնեկցելու ցես հետ Աստծո սուրբ եւ ավիդենական ճշմարտությունները։ Մեծապես զգացված եմ սիրելի Վարդան այս անչափ ուշագրավ եւ համեմատաբար ավելի քիչ վերցանված, մեկնաբանված, բացահայտված թեմաների վերաբերյալ այս զրույցը կազմակերպելու։ Ես վստահ եմ, որ մեր ժողովրդին շատ ուսանելի կլինի հատկապես գործնական տեսակետից, որովհետեւ այսօր աշխարհի տնտեսական ճգնաժամը իր հետ համեմատաբար սրում է նաև հոգևոր ճգնաժամը։ Բազմաթիվ աղանդների, բազմաթիվ, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, պարավական առասպելների ու դիվական ուսմունքները սկսում են ծաղկել, որովհետև դրանք ոմանց համար դառնում են կեղծ եւ սուտի ճանապարհներով դրամները վաստակելու միջոց, մի մասին էլ գիտակցաբար մղում է այդ նման ուսմունքները հոգիները դեպի դժոխք առաջնորդելու։ Ուստի
ես շատ կփափագեի, որ Տերը այսօր մեզ շնորհ աներ, որովհետեւ մենք կարողանանք փոքր-ինչ տեսական թեորետիկ դատողություններից անցում կատարել դեպի խիստ կենսական գործնական ոլորտը, համակցելով դա Աստծո ճշմարտությունների հետ, որովհետեւ կարողանանք ճշմարիտ ճանապարհներից դեռևս անգիտակցաբար շեղված Աստծո զավակներին դեպի Քրիստոս առաջնորդել։ Այո։ Ուրեմն սկսենք։ Սկզբնաղբյուրը դիմենք Աստծո խոսքին։ Ուրիշ միջոց չկա։ Սերներ Աստված է վկայում, որ ինքը երկինք ու երկիր ստեղծեց եւ ամեն ինչ իր ձեռքերի գործն է։ Այս գեղեցիկ ներդաշտակ բնությունը, որ տեսնում եք, բոլոր դաշտի գազանները, անասունները եւ ամեն բան, լեռները, լճերը, գետերը, ամեն բան Աստծո ձեռքերի գործն է։ Մանավանդ, եթե դրան գումարենք մարդ արարածը, Աստծո պատկերի եւ նմանության պես ստեղծված Աստծո ստեղծագործության զարդը։ Եվ ամեն բան բարի էր, ամեն բան օրհնության տակ էր, միջև այն պահը, երբ որ մեր նախածնողները մեղ գործեցին, Աստծուն աննազանդ գտնվեցին, ահա այնտեղ էր, որ անեծքը վրա հասավ։ Կարդանք Աստծո խոսքից, Ծննդոց 3-րդ գլխից։ Ուրեմն Սատանան օծի միջոցով մոտեցավ Եվային եւ կարողացավ նրան խաբել, աշկի ցանկություն, մարմնի ցանկություն, այս կյանքի հպարտություն, այդ սկզբունքով եւ կարողացավ մարդուց վերցնել այն իշխանությունը, որ Աստված նրան տվել էր իշխելու եւ տիրելու եւ մարդը հիանալի ապագա ուներ, երկրի վրա մարմնով ապրելու առանձնաշնորհ ուներ հավիտյանս հավիտենից, բայց այդ մեղքի պատճառով մարդը դարձավ մահկանացու։ Կարդանք 3-րդ գլխի 14 համարից։ Եվ Տեր Աստված օծին ասավ. Սա անելուտ համար բոլոր անասուններից եւ դաշտի բոլոր գազաններից անիծյալ լինես, փորիդ վրա քայլես եւ կյանքիդ բոլոր օրերը հող ուտես։ Ինչ է սա նշանակում, որ օծը թերևս ոտքեր ուներ, որ անեծքը երբ որ իրեն հասավ, Տեր ասաց հողի վրա պիտի սողաս։ Քո եւ կնոջ մեջտեղ, քու սերունդիդ եւ անոր սերունդի մեջտեղ թշնամություն պիտի դնեմ, սա ուրեմն չար սատանայի եւ Աստծո որդին, որ պիտի գար խոստացված Մեսիան, նրա մեջ եղած թշնամությունն է եւ նա քու գլուխդ պիտի ջախջախե, որ Տեր Հիսուս խաչի վրա իրականացեց եւ դու նրա գարշապարը պիտի խայթես։ Եվ կնոջս ավ քու հղիությանը ցավերը խիստ պիտի շատցնեմ, ցավով զավակ ծնանիս։ Ուրեմն Աստծո ծրագրի մեջ, որ թե ծնությունը ցավով չպիտի լիներ, բայց անեծքի իբրև հետևանք այդ ցավերը եղավ, այն էլ Աստված ասում է պիտի շատացնեմ այդ ցավերը։ Եվ Ադամին ասավ, որովհետև դու քու կնոջդ խոսքը մտի կրիր եւ այն ծառեն կերար, որու համար պատվիրեցի քեզ եսելով չուտես անկե, երկիրը քո պատճառով անիծյալ լինի։ Ուրեմն իրենց պատճառով նաեւ երկիրը անիծվեց։ Աստված այդ սքանչելի դրախտն էր պատրաստել, ամեն բան ներդաշնակության հիանալի։ Այդ դրախտի տեղը, երբ որ դիմում ենք Աստծո խոսքին, այդ 4 գետերի միջև եղած այդ տարածքը ներկայիս որևէ բանով մնացած տեղերից չի տարբերվում։ Այսինքն այդ դրախտից էլ ոչինչ չմնաց եւ նաեւ որտեղից առաջացան այս անապատները, տափաստանները, Աստված ու դրանք չստեղծեց։ Դրանք բոլորը մեղքի պատճառով եւ նաեւ հետևանքը որպես անեծք այդպեսին եղան։ Դուք ու կնոջդ խոսքը մտի կրեր եւ այն ծառեն կերար, երկիրը քու պատճառով անիծյալ լինի, կյանքիդ բոլոր օրերի մեջ նեղությունով ուտես, քո հացը նեղությունով ուտես։ Աստված այդպես չէր ծրագրած։ Առանց մեղքի Ադամը պիտի ունենար սքանչելի մի կյանք, առանց հոգնության, առանց տկնության, բայց անեծքի տակ ընկավ եւ փուշ ու տատասկ բուսցնե քեզի եւ դաշտի խոտ ուտես, երեսիդ քրտինքով ուտես քո հացդ, միջև գետին դառնալդ, ուրկի առնվեցար, քանզի հող էիր դու եւ հողի պիտի դառնաս։ Այսինքն այդ անմահությունը, որ նրան տրված էր,
անեծքի պատճառով, մեղքի պատճառով կորցրեց նաև մարմինը, թեև մարմինը զորավոր էր, 930 տարի Ադամը ապրեց, եւ իրեն հաջորդող սերունդներն էլ շատ երկար ապրեցին, բայց եթե գանք մեր օրերում, Աստծո խոսքը ասում է 70-80 է, այն էլ տառապանք եւ ցավ է։ Ուրեմն անեծքը եկավ եւ մարդկության մեջ այն տիրապետում է եւ սատանան մեջտեղ ելավ այդ անեծքի մեջ մարդուն անվերջ ձևով պահելու համար։ Եվ սատանան մեծ գործակատարություն ունի այս գործի մեջ։ Ինքը կարևոր դերակատարություն ունի։ Խոսենք, եղբայր։ Վարդան եղբայր, կարտացած համարը իր ամբողջության մեջ շատ հետաքրքիր մի խորհուրդ ունի։ Նախ այն, որ Աստված լիակադար անեծքի հրճակումը տվեց միայն օրենքի շրջանում, Մովսեսի միջոցով ժողովրդին։ Բայց նա այդ նույն հրճակումը չարեց անմիջապես նախաստեղծ ժամանակում, որովհետև խժմտանքի ժամանակը պետք է որ իր լրումին հասներ, որպեսզի մարդը գիտակցեր այդ ամբողջ անեծքի հետևանքը երկրի վրա եւ հատկապես տեսներ իր անկարողությունը այդ անեծքի իշխանության վրա, որպեսզի կարիքը ունենար աստվածային օրհնության եւ այդ պահը հասունացավ արդեն օրենքի շրջանում։ Բայց մյուս խորհուրդը այս հարցի, այս կարտացած համարի մեջ այն է, որ Աստված իսկապես անապատները, ճահիճները, ոչ պտղատու ծառերը, փուշը, տադասկը, որտերն ու թրթուրները, որոնք խժռում են նույնիսկ ամենալավագույն պտղատու ծառերը այսօր, որոնց դեմ հսկայական միջոցներ են տնտեսական ծախսվում, որպեսզի այգիները պաշտպանեն այդ վնասատուների արձակումներից, այս ամբողջը Աստված անշուշտ չէր ստեղծել։ Բայց ինչ ի նկատի ուներ, որպեսզի ստեղծվեր մեղքից առաջ անմեղության շրջանում, բնական է, Աստված օրհնեց Ադամն ու Եվան, որպեսզի նրանք իրենց թագավորական իշխանությունը ամբողջ երկրագնդի նկատմամբ գործադրելով, իրենց իմաստությունը, իրենց Աստծուց տրված գիտությունը գործադրեն եւ ամբողջ երկրագունդը վերածեն դրախտի։ Բայց քանի որ անեծքը մեջտեղ եկավ, Աստված հրճակեց որպես մեղքի դատապարտություն անեծքը, արդեն մարդը ինչքան էլ ջանք գործադրեց, ինչքան էլ փորձեց, չկարողացավ դրան հաղթահարել այդ դրա հետևանքը եւ սկսեց ինքը տառապանքով, դառնությամբ վաստակել իր հացը միջև նույնիսկ այսօր, որ դեռևս անեծքի զորությունը ինչ որտեղ հայտնվում է մեղանչողների մեջ եւ իրենց ամբողջ գործունեությունը խաթարում է, իրենց կենսական նպատակները քանդում է անշուտ սատանայի եւ նրա ծառայակից դևերի միջոցով։ Եվ մի շատ կարևոր հարց եմ ուզում այստեղ ասել, որպեսզի մեր զրույցը չնմանվի պարզապես տեսական դատողությունների։ Մի շատ կարևոր իմաստ կա, որ յուրաքանչյուր հավատացյալ կամ ոչ հավատացյալ մարդ առաջին հերթին ի նկատի ունենա մեր զրույցը լսելուց առաջ։ Քանի որ մարդը հնազանդվեց սատանային, նրա մարմինը դարձավ իշխանական, հոգին ծառայական։ Այսինքն սատանային հնազանդվելուց հետո մարդու վրա տարածվեց անեծքի զորությունը։ Ինչու տարածվեց անեծքի զորությունը, որովհետև անհնար է անեծքը կրել իր մեջ առանց անիդեալի։ Որովհետև անեծքը ինքը դիվային կենտանի զորության ներկայության արդյունքն է մարդու մեջ։ Հնազանդությունը, որ մարդը ցուցաբերեց սատանայի հանդեպ, հեռանալով Աստծուց, հեռանալով աստվածասիրությունից աշխարհաճանաչողություն ու աշխարհներողություն, աշխարհասիրությանը սկսեց հարել։ Եվ դրա դրդիճը անհնազանդության դիվային զորությունն է, որ սատանայի միջոցով խաբեությամբ ու սուդով մտավ մարդու մեջ։ Աշխարհի վրա երկու հոգի է տիրապետում։ Մեկը Աստծո հոգին է, սիրո հոգին, ներումի, գթության հոգին, եւ մյուսը սատանայի հոգին է կամ ոգին է, որ դա խաբեության, որ դա անեծքի, որ դա ատելության ոգին է, եւ
Աստծո խոսքը ասում է անհավատության որդիների մեջ ներգործում է այդ ոգին։ Ուրեմն սատանան եթե կա, նրա գործելակերպը կա, եւ սատանան կա, այո, ճշմարտապես կա, եւ նրա գործողությունները բոլորը միտված են մարդուն մշտապես անեծքի տակ պահելու համար։ Սատանան զորություններ ունի, սիրելիներ։ Աստծո խոսքը ասում է օդի մեջ եղող չար ոգիներ։ Նրա հրեշտակները, 1/3 հրեշտակները ստեղծված Աստծո դեմ ապստամբեցին եւ այսօր վխտում են այս գալակտիկաների մեջ, այս տիեզերքի մեջ նրանք վխտում են եւ կատարում են սատանայի գործը։ Թե ինչպիսի զորություններ ունի սատանան, մենք տեսնում ենք մարդուն ինչպիսի վիճակի մեջ է դրել այսօր, խաբեության հոգին տիրապետում է աշխարհի վրա։ Եվ պատմության ընթացքին էլ սատանան իր գործը արել է։ Տեսեք, նա կարող է անգամ Աստծո գործերը կրկնօրինակել։ Օրինակ, Փարավոնի մոգերը կարողացան ջուրը արյունի դարձնել, երբ որ Մովսես Աստծո զորությամբ հարվածեց ջրերին եւ դրանք արյուն դարձան։ Նրա մոգերը, Փարավոնի մոգերը կարողացան իրեն ձեռքի գավազանները օձ դարձնել, երբ որ Մովսեսի գավազանը օձ դարձավ։ Այսինքն զորություն ունեն այդպիսի հրաշքներ անելու։ Թեև սատանան ամենակարող չէ, բայց շատ զորավոր է, շատ խորամանկ է, շատ գիտակից է եւ մարդու հետ աշխատելու 6000 տարվա փորձառություն ունի։ Նա գիտի մարդու թույլ տեղերը եւ կարողանում է խաբել յուրովի ամեն մեկին եւ այդ անեծքի տակ պահել միջև այսօր։ Այսօր մենք խոսենք նաեւ գործնական բաների մասին, թե այդ անեծքը ինչով է պայմանավորված։ Օրինակ, ես ուզում եմ այսօր խոսենք սայկիկների մասին, բախտագուշակների մասին։ Սայկիկ բառը հունարեն փսիխի բառից է գալիս, որ թարգմանաբար նշանակում է soul կամ անձ, եւ նրանք ծառայում են սատանային, նրա գործավորներն են։ Բայց չեք լսի, որ որևէ սայկիկ բախտագուշակ ասի, որ ես սատանայից եմ, ասում է ես Աստծո կողմից եմ։ Եվ կտեսնեք նրանց գործատեղիները զարդարված սրբապատկերներով, Հիսուսի նկարն էլ անգամ կարող են դնել, մարդկանց խաբելու համար խաչ էլ այնտեղ կարող եք տեսնել, բայց այնտեղ գործում է դիվական ուժերը, դիվական ոգիները։ Եվ նրանք չարից ստանալով ինֆորմացիա, տեղեկատվություն, գիտեն իրենց դեմ նստած մարդը ինչ խնդիրներով է իրենց մոտ եկել եւ հետեւաբար համապատասխանել, պատասխաններ են նրան տալիս։ Եվ պատահական չէ, որ այդ մարդը ուրախացած գնում է իր տուն մտածելով, որ Աստծուց պատասխան ստացավ։ Բայց խնդրեմ, ինչ կուզեք ավելացնել։ Ես կուզեի մեր հայրենագիցներին մեկ անգամ եւս սիրելի հայրենագիցներ հիշեցնել, ավելի ճիշտ ուշադրությունը սևեռել, միտքը սևեռել այն հանգամանքի վրա, որ շատ տարածված է այսօր մարդկանց մեջ այն միտումը, այն կարծիքը, այն գաղափարը, թե հոգեկանչությունը, կախարդությունները, զանազան տեսակի հմայակները, պապանակները, թուղթ ու գրերը եւ այլն, սրանք պարզապես մեխանիկական, ինչ որ առարգայական դրսևորումներ են եւ նրանց հետևում թաքնված դիվային կենտանի զորությունները, որոնք աննկատ են գործում, որոնք թելադրում են իրենց մտքերը, իրենց չար դիտավորությունները այդ առարկաների, այդ գրերի եւ այլնի միջոցով մարդիկ չեն գիտակցում, որ իրենք իրականում կապվում են, գնում են ոչ թե կոնկրետ բախտագուշակի հետ են կապվում, ոչ միայն նրանց հետ են հարաբերվում, նրանց խորհուրդներն են միայն կատարում եւ վերջ, այլ մոռանում են, որ նրա միջոցով կապվում են հսկայական դիվային բանակների հետ եւ դառնում են ոչ միայն նրանց մասը, այլև նրանց կամքի կատարման գործիքը։ Այսինքն Աստծո դեմ ապստամբությունը շարունակվելու է մինչև մեծ դադաստանի օրը եւ
ինչ է պարզվում, որ Սատանան եւ իր դիվային ուժերն ու հրեշտակները նրանք շատ լավ գիտեն ինչ արժեք ունի Աստծո համար մարդը, որովհետեւ նրանք ապստամբության պատճառով երկնային դիրքից զրկվեցին, այն գիտությունը եւ իմաստությունը, որ Աստված տվել էր Արուսյագին եւ նրա հրեշտակներին, որոնց միջոցով նրանք փառաբանում էին եւ պիտի շարունակեին փառաբանությունն ու երկրպագությունը բարձրյալին, այդ ամբողջ գիտությունն ու իմաստությունը նրանց հետ միասին նետվեց երկիր եւ Աստված մարդուն նախընտրեց տալու թագավորական իշխանությունը, այն նաև իշխանության մի մասը, որ Սատանային եւ իր հրեշտակներին էր պատկանում։ Եվ Սատանան դրա համար իր դիվային ամբողջ զորությունները գործադրում է նվաճելու մարդկային կամքը, մարդկային հոգին։ Միայն սխալ կլինի կարծել, որ պարզապես Սատանայի համար կամ դևերի համար պարզապես շատ լավ քաղցրիկ պադար է մարդկային հոգին, բայց պարզվում է, որ Աստծո սիրտը տրդմեցնելու, Աստծուն վնասելու համար նրա բարձրագույն ստեղծագործությանն են ուզում թիպչել եւ տանել դժոխք։ Դրա համար մարդկանց էլ արդեն ներգրավելով իրենց դիվային այդ բանակի զորախմբի մեջ դարձնում են միջոց վգայության նման հոգիներ որսալու դժոխք կլցնելու համար։ Ահա ամբողջ գերխնդիրը Սատանայի։ Եվ շատ պարագաներում Սատանան իր գործերի մեջ հաջողում է օգտվելով մարդու տկարությունից, Աստծո հանդեպ գիտություն չունենալուց եւ հաճախ մարդիկ մտածում են, որ այն ինչ որ այս բնական օրենքներից դուրս է, ամենը աստվածային է։ Այնինչ շատ բաները դրանք դիվական են։ Եվ ցավոք սրտի պիտի ասենք, որ մեր ժողովուրդը այսօր շատ հաճախ սնոտիապաշտությամբ տառապում է։ Տարբեր տեսակի նախապաշարումներ, թուղթ ու գիր անել, տղայիս կարծես թե թուղթ ու գիր են արել, այսին իմ տղան չի, փոխվել է, եւ այսպիսի բաներ։ Այո, սատանայական ուժերը կան եւ գործում են, բայց սիրելիս, եթե ուզում ես այդ բաներից դուրս գաս, այդ զորությունները ձեր վրա ազդեցություն չունենան, միակ միջոցը սա է։ Ճշմարիտ Աստծուն գալ, Տեր Հիսուս Քրիստոսին, որ խափանում է սատանայական բոլոր ուժերը, քանդում է բոլոր անեծքները, դա է միակ լուծումը։ Այսօր մեր ժողովրդի մեծամասնությունը գիտենք, տներ ենք այցելում, տեսնում ենք դռան վրա կամ իրենց գործատեղի դռների վրա նալեր, ձիու նալեր։ Այո։ Այդ պայտը դրված։ Սիրելիս, ինչու ես դրել այս բանը։ Հաջողության համար, որ Աստված հաջողություն տա։ Ուրեմն քո հաջողությունդ կապված է այդ պայտի հետ, պայտով պիտի լինի այդ հաջողությունդ։ Կամ գործածում են այդ աչկահուլունքները։ Ես հիշում եմ շատ տարիներ առաջ փոքր աչկահուլունքներ էին գործածում, փոքր։ Բայց այսօր այդ աչկահուլունքների չափերին սահման չկա։ Այս չափ է, ավելի մեծ, չգիտեմ, որ չափ։ Եվ մտածում եմ, որքան մեծ է այդ աչկահուլունքը, այդքան չարի աչքը ավելի կխափավի։ Չիմանալով, որ դա գործածելով դիվական ուժերի համար դուռ են բացում նրանց գործունեությանը, եւ սրանք բոլորը սնոտիապաշտություններ են, նախապաշարումներ են, թորնիկիս մեկ հատ աշկահուլունք կպցնեմ իրեն, որպեսի չարի աչքը չդպչի։ Սիրելիս, ուզում ես, որ թորնիկդ օրտնված լինի, Աստծո հովանավորության տակ պայի, աղոթքով մոտեցիր այդ թորնիկիդ, որ Տերը մեծապես օրհնի, այդպիսի նախապաշարումներով ընդհակառակը դու առիթ ես բացում, որ չարը իր գործունեությունը սկսի քեզնով։ Վարդան եղբայր, ժողովուրդը իր վերաբերմունքը նման առարգաների, կուրկերի, պապանակների, զանազան հուսադրիչ առարգաների նկատմամբ դրսևորում է ելնելով հետևյալ մտավախությունից, հետևյալ գաղափարից, որ սեփական ջանքը աստվածասիրության եւ աստվածապաշտության մեջ չդրսևորվի, որովհետեւ իրենք ծաղրի առարգա չդառնան,
իրենց շրջապատի, ինչպես Տերն է ասում, եթե ինձ հալածեցին, ձեզ էլ պիտի հալածեն։ Եթե հանգարց մեկը նման աչքի հուլունք, որի կողմից նվեր է ստացել, կամ որի բարեկամները նման վերաբերմունք ունեն սննդապաշտական այդ առարկաների հանդեպ, ինչ պատասխան պիտի տա նրանց, եթե հանգարց իր կողմից կամ հարևանու կողմից, բարեկամի կողմից նվիրված, այսպես ասած, այդ զարտաքանդակը, այդ զորավոր միջոց իրենց հաջողությունների հանգարց ինքը տնից տան պատից իջեցնի, ել չեմ ասում փշերի, կոդրի, ջարդի, այրի, աղբանոցը նետի։ Ինչ պիտի պատասխան։ Այս կեղծ քաղաքինիական մտավախությունը իրենց հոգիները դժոխքի է արժանացնում։ Բայց այստեղ մի փոքր մեկնություն կուզեմ անել, Սիրելի Վարդան։ Մեղքը աշխարհ մտավ անշուշտ սատանայի նկատմամբ մարդու հնազանդությամբ։ Բայց միջնորդը ոչ միայն սատանան էր, այլև այն արգելված պտուղը, որը տեսնելու համար հրավուրիչ էր, համը շատ հյութալի էր թվում, բաղձալի էր թվում մարդուն, այսինքն մարդու եւ մեղսագործության միջև առարգա հայտնվեց, արգելված մի առարգա, ահա դա ինչու Աստված արգելեց այն, որովհետև դա միջնորդ ծառայեցրեց սատանան, միջնորդություն իր կեղծիկը, իր թույնը նրա միջոցով ներարգելու, դրա համար նրա գործելակերպը մինչև այսօր նույնն է, սատանան երբեք չի կարող նվաճել մարդկային հոգին, եթե նրա միջև միջնորդ չդնի առարգայի ձևով։ Պատճառը, վտանգը ոչ թե կախված աչքի հուլունքն է, այլ դրա նկատմամբ մարդու վստահությունը, որ Աստծուց հեռացնում է եւ կապում է Աստծու անունով հանդես եկող սատանային։ Աստված անեծք է կարդում բոլոր նրանց նկատմամբ, ովքեր զբաղվում են այդ կախարդություններով, բախտագուշակությամբ։ Եկեք առարկայական ձևով խոսենք եւ կարդանք Աստծո խոսքից։ Երկրորդ օրինաց 18-րդ գլուխ 10-ից 12 համարները։ Սիրելիներ, կարող եք դուք էլ հետևել։ Այսպես է ասում Աստծո խոսքը։ Ձեր մեջ թող չգտնվի այնպիսի մի մարդ, որը իր տղան կամ աղջիկը կրակի անցկացնի, կամ բախտ նայի, կամ գուշակություն, կամ հմայություն, կամ դյութություն ընե։ Նաև կախարդ կամ վհուկ, կամ նշանագետ, կամ մեռել համար թող չգտնվի։ Որովհետև ով որ այս բաները անի, Տիրոջ առջև գարշելի կլինի, եւ այս գարշելի բաների համար քու Տեր Աստվածդ քո առջև հետ կհալածե զանոնք։ Աստծո առջև նրանք պիղծ են համարվում, սիրելիներ։ Այդ բախտագուշակները, այդ հմայողները, որ այսօր մարդկանց իրենց են քաշել եւ մեծ հաջողություն ունեն այդ բաների մեջ։ Կարդանք Երեմիայի մարգարեության 27-րդ գլխի եւ 9-րդ համարը հետեւյալն է ասում. Դուք մտիկ մի ինեք ձեր մարգարեներուն բախտ նայողներին, երազատեսներին, գուշակողներին եւ կախարդներին, որոնք ձեզ կսեն, այն ժամանակ ասում են, Բաբելոնի թագավորին ծառա չպիտի գնաք, լավ բաներ են խոստանում։ Այսօր էլ ձեր սրտի ուզածի համեմատ ձեզ խոսում են, որպեսզի ձեզ խաբեն։ Շրջում ենք հաջորդ գլուխը եւ 29-րդ գլխի 8 եւ 9 համարներն են կարդում։ Քանզի զորքերի Տերը այսպես է ասում. Ձեր մեջ եղող ձեր մարգարեները եւ ձեր բախտ նայողները ձեզ թող չխաբեն եւ ձեր տեսած երազներին մտիկ մի արեք, որովհետեւ իմ անունովը սուտ մարգարեություններ կնեն ձեզի։ Ես զանոնք չղրկեցի, ինձնից չեն Աստված ասում է, սատանայից են դրանք, թեև Աստծո անունով են խոսում։ Եվ գիտենք, նրանք տարբեր կերպեր են գործածում, օրինակ քարտ գցելի միջոցով։ Արդեն իրենք այնքան վարժված են, գիտեն ինչ պարագային, ինչ պիտի ասեն իրենց հաճախորդին, կամ ասենք ձեռքի ափ են նայում, կամ աստղերի միջոցով, գնդերի միջոցով, չգիտեմ, տարբեր կերպեր ունեն մարդկանց խաբելու, եւ նրանց մեջ, այդ հաճախորդների մեջ, այնպիսի վստահություն է առաջանում, որ ասածները ճիշտ էր, դες այս բանը ասեց եւ այդպես եղավ։ Եվ սատանան այս բանի մեջ կարևոր գործունեություն ունի։ Նա կարող է այնպես շրջել քո պարագաներդ, որ դու լրիվ համոզում ունենաս,
եւ այլևս կապվեցիր բախտագուշակներին, նրանք դարձան քո ապագատ ասող հիմնական անձերը։ Մեր սիրելի հեռուստադիտողներին շատ անշուշտ կհետաքրքրի հետևյալ հանգամանքը։ Շատ գուշակների մոտ գնացողներ գալիս եւ վկայում են, որ այն տագնապները, այն նպատակները, որոնց համար իրենք դիմել են նման միջոցների, ստացել են իրենց պատասխանը դրականորեն։ Եվ երբ որ այդ նույն մարդիկ Աստծո խոսքը խոսողներից լսում են վկայություններ, որ դրանք կեղծիկ են, սուտ են, խաբեություններ են, ընկնում են մեկ ուրիշ գայթակղության մեջ, մտածելով, որ եթե հոգևոր եղբայրները, աստվածասեր մարդիկ դրանք սուտ, կեղծ խաբեություններ են համարում, ապա ինչու ես գնացի այսինչ գուշակի մոտ եւ ահա 2 տարի իմ գլուխի ցավը անցել է։ Ապա ինչպես հասկանանք, երբ որ ես իմ աղջկան տարա մի պարա վհուգի մոտ, նա թուղթուգիր արեց եւ ահա մի ամիս հետո իմ աղջիկը, որ դա վախություն ունի երկար տանը մնալու, ամուսնացավ։ Ինչպես հասկանանք, եւ հիմա երջանիկ ապրում է։ Այստեղ է, որ չստանալով իրենց վիճակների պատասխանը ճշմարիտ, որտեղ թաքնված է սուտը եւ դիվային զորությունը, որի մասին ես ուզում եմ հիմա ասել։ Պատճառը հետեւյալն է, որ այդ վհուկների կատարածը չար առարգաների, կուրկերի միջոցով դիվային ուժերի հետ կապվելը առաջին հայացքից նման է թմրեցուցիչին։ Սատանան մեծ գիտություն եւ իմաստություն ունի։ Նա գործադրում է եւ այդ զորությունը իրոք նա կատարում է։ Բայց նա կատարում է խաբեության միջոցով եւ այդ խաբեությունը ինչու՞մն է կայանում։ Խաբեությունը ոչ թե այն է, որ նրանք դա չեն կարող անել, այլ խաբեությունն ու սուտը այն է, որ դա արգելված է Աստծո կողմից։ Աստված սատանային եւ իր չար հրեշտակներին, որոնք ունեն այդ բոլորը կատարելու զորությունը, որ կատարում են, դրանց վրա Աստված արգելք դրեց։ Դրա համար նա խստագույնս արգելեց, եթե դրանք զորություններ չլինեին, եթե դրանք կեղծ, այսպես թմրամոլության նման չփարադեին մարդկանց ժամանակավոր ոչ թե բժշկելու ցավերը, Աստված այդքան պարտադրանք չէր տնի, այդքան արգելք չէր տնի, դրանք գոյություն ունեն։ Բայց այստեղ հարցը այն է, որ Վարդան եղբայր, այս մարդիկ հետո որոշ ժամանակ հետո ճաշակելու են իրենց բացահայտ խապված լինելու սարսափելի հետևանքները։ Շատ վկայություններ կան, իդեպ այսօր աշխարհը մեծամասամբ թաղված է այդ կեղծիքի, այդ ստորության եւ հոգեվոր պոռնկության մեջ։ Աստծո խոսքը ասում է, ովքեր որ գնում են նրանց այդ վհուկների մոտ, վստահում են նրանց եւ նրանց հետ պոռնկանում են, ինչու է այսպես ասում, որովհետեւ Քրիստոսի համար ստեղծված մարդկային հոգին ավելի արժե զրկում են ստեղծողին եւ գնում են ստեղծվածների հետևից։ Գործք առաքելոց 16-րդ գլխի մեջ այսպիսի մի օրինակ ենք կարդում։ 16-րդ գլուխ եւ 16 համարը։ Պողոս առաքյալը իր ճանապարհությունների մասն է խոսում եւ Փիլիպեի մեջ էին, ասում է. Օրը երբ մենք աղոթքի կերտայինք, աղախին մպատայեցավ մեզի, որ հարցուկ ոգի ուներ եւ գուշակություն անելով իր տերերին շատ վաստակ էր բերում։ Այսինքն դրան վաստակելու մեծ միջոց էր այդ գուշակություն անելը։ Այսօր բոլոր այդ բախտագուշակները իրենց գլխավոր նպատակը դրամ աշխատել է։ Սատանան իրենց տալիս է հաճախորդները եւ իրենք դրանով մեծ գումարներ են վաստակում միաժամանակ մարդկանց պահելով իրենց իշխանության տակ։ Եվ մի շատ հայտնի բախտագուշակ օտարազգի այսպես է արտահայտվել եւ շատ տեղերում է այսպես արտահայտվել, որ իմ բիզնեսիս հաջողությունը պայմանավորված է իմ հայ հաճախորդներով, որովհետև մեծամասնությունը իր հաճախորդների հայեր են, խուռներամ գնում են, իրենց պատասխանները ստանալուց հետո հաջորդ անգամ իրենց հետ տանում են իրենց հարազատներին, գնանք այսինչ բախտագուշակի մոտ։
Եվ պատահական չէ, որ ես գիտեմ գոնե 1 տասնամյակից ավելի այդ բախտագուշակը հայկական հերոստակայանների վրա իր գովազդներն է դնում, որովհետև իր հաճախորդները հայեր են։ Եվ սա սիրելիներ, մենք ցավով ենք ասում, դուք սատանայի դուռն եք գնում, երբ որ գնում եք բախտագուշակի մոտ։ Եվ երբեք մի քաջալերվեք կամ մի ուրախացեք, եթե նրա կողմից ձեր սրտի համեմատ մի պատասխան եք ստանում։ Իմացեք, որ սատանան նրա միջոցով ձեզ պատասխան տվեց, հետևանքները կարող են շատ վատ լինել։ Չափազանց վատ։ Վարդան եղբայր, որպեսզի ավելի գործնական բնույթ տանք այս խոսակցության այս թեմային, որպեսզի հերոստա դիտողները կարողանան եզրակացություն անել ելնելով իրենց վիճակից, ես կուզենայի ասել հետևյալը. ինչպես որ յուրաքանչյուր հիվանդություն իր նախանշաններն ունի, իր ախտանիշներն ունի, եւ բժիշկները այդ հիվանդությունը ճանաչում են միայն ախտանիշների միջոցով։ Եվ ասում են, եթե այս ախտանիշները կա, հիմնականում հիվանդին հարցնում են, գլուխը ցավու մեջ է, այսպիսի բան եղել է քեզ հետ թե ոչ։ Իմանալով հետևանքների մասին ինֆորմացիա, տեղեկատվություն, անմիջապես եզրակացության են հանգում, թե ինչ հիվանդությամբ է տառապում հիվանդը։ Անեծքի զորությունը, որ հռչակվեց օրենքի շրջանում, անեծքի եւ օրնությունը, հրճակվեց միայն նրա համար, որպեսզի Աստված գործադրի իր արտարությունը։ Աստված չի կարող իր արտարությունը գործադրել, եթե անօրենությունը չդատապարտի, եւ չի կարող արտարացնել մեկին, որը նախապես անօրենության մեջ չէ։ Դրա համար Աստված չի կարող անեծքը մեկ անգամից վերացնել, որովհետև դա իր արտարությունը գործադրելու միջոցն է։ Անիդյալը պետք է անիծվի, օրնվածը պետք է ստանա իր օրհնությունը, միջև մեծ դատաստանի ավարտը, միջև հազարամյայի վերջը սա պիտի գործադրվի անպայմանորեն։ Բայց այստեղ մի հարց, սիրելի հայրենակիցներ, եթե ձեր ընտանիքների մեջ երբևէ կնկատեք սիստեմատիկ, հաջորդաբար շարունակվող բարկություն, զավակների, ծնողների միջև, կտեսնեք անհաշտվողականություն, կտեսնեք անհարգի խոսակցություններ եւ պատասխաններ զավակների կողմից մոր հանդեպ, հոր հանդեպ, անպայմանորեն այդ կրկնվող անցանկալի երևույթների մեջ եւ նրանց յետևում դիվային զորություններ են կանգնած, որովհետեւ սատանայական ուժերի եւ նրա ծառայակից դևերի միակ նպատակը կազմալուծել ընտանիքը, որ Աստծո սրբության համար ստեղծված միավոր է։ Անհնար է երևակայել, որ լինի մի տան մեջ կոպիտ վերաբերմունք միմյանց նկատմամբ, բարձր ձայնով բարկություն, նույնիսկ սպառնալու աստիճան, դուռը շրխկացնել եւ տանից հեռանալ, ծնողների աչքերին հարցունք, այնուհետև թմրամոլության հետևանքների զազրելի եւ ահավոր հետևանքների բացահայտում, այս բոլորի հետևում կանգնած է միայն եւ միայն սատանայական զորությունը, ընդ որում ոչ թե պարզապես ինչպես որոշ հոգեբաններ ասում են բացասական էներգիաներ, այդ բացասական, դրական էներգիա հասկացությունները պարզապես բուն, ճշմարիտ իրականությունից խուսափելու միջոցներ են։ Նրանց հետևում կանգնած են կենտանի անձնավորություններ, դիվային հզոր իշխանություն ունեցող ոգիներ, որոնք մարդուն կաբում են եւ միջև պետք է հասցնեն վախճանին դեպի կորուստ։ Եվ նայեցեք, այն ընտանիքներում, որտեղ դիվային զորությունների իշխանությունն է իշխում, որոնց տունը դևերի բնակարան է, այնտեղ անընդհատ ամեն օր բարկությունն է իշխում։ Այնտեղ անպայման իշխում է ինքնասպանության տենդը, մարդկանց մեջ իշխում է իր անձը վերացնելու այս կյանքից հեռանալու փափագը, որ միայն ինքնասպանության տևերն են հորդորում եւ ներգործում։ Մեկ ուրիշ ավելի բան, որտեղ որ անեծքի զորությունը գործում է, անեծքը չի կարող գործել մարդու մեջ եւ ոչ էլ երկրի վրա, եթե անիդյալները կենտանի կերպով չգործեն։ Անեծքը անիդյալից բաժանված երևույթ չէ։ Դիվային զորությունները անիծված են եւ իրենց հետ անեծքն են ներարկում մարդու մեջ։
Նույնիսկ ես եղել է, որ լսել եմ վկայություններ, երբ շատ մարդիկ խոստովանել են ասելով, որ ես ուզում եմ Աստծո խոսքը լսել, ես ցանկանում եմ, բայց ոչինչ չեմ հասկանում, ինչքան փորձում եմ կարդալ, միտքս չի մնում, պարզվում է, որ սատանայի և նրա դևերի ներգործող զորություններից մեկը մարդկային ուշադրությունը ցրելն է, բայց ինչն է զարմանալի, որ աստվածային բարի առաքինությունների նկատմամբ ուշադրություն չեն ունենում, բայց շատ հզոր կենտրոնացում են ունենում չար և դիվային վնասակար երևույթների նկատմամբ։ Նույնիսկ նրանք կարող են այնպիսի հմտությամբ չարագործություններ կատարել, որ իրավաբանական մարմիններն իսկ իրենց իմաստությամբ չեն կարող գլուխ անել։ Ուրեմն որտեղ որ կա Աստծո խոսքի նկատմամբ թերհավատություն, որտեղ որ կա Տիրոջ խոսքը հիշել չկարողանալու մտավոր թուլություն, դա ոչ թե իրենց ֆիզիկական մտավոր թուլությունն է, այլ դիվային ներգործություններն են։ Եվ ամենից առաջ այս ամենից մաքրվելու առաջին պայմանը ինքն իրեն խոստովանել, մտածել, քչփորել սեփական կյանքը եւ տեսնել, թե արդյոք կյանքում որևէ առիթով գիտակցաբար կամ անգիտակցաբար այս կամ այն դիվային զորության հետ առնչվել են, թե ոչ։ Դա լինի վհուկների հետ հարաբերություն, կախարդների հետ հարաբերություն եւ ոչ միայն իրենք, այլև իրենց ծնողները գուցեև, որտեղ սրանք մեծամասամբ կատարվում են ընտանիքի անդամներից մեկի, հատկապես կանանց կողմից, իրենց ամուսիններից եւ զավակներից թաքուն։ Նույնիսկ հավատացյալ քույրերի եւ եղբայրների մեջ եղել են մարդիկ, որոնք անձամբ քաջություն են ունեցել, թերևս իմ մոտ վկայելու, որ իրենց տան մեջ պահված կա այս կամ այն կատարված գրությունը, որին իրենք այնքան սարսափով են մոտենում, որովհետեւ գուշակները եւ գրբացները կամ այդ նման թուղթուգիր անողները նրանց նախապես զգուշացրել են, որբիսի եթե դրանք հանգարց վնաս կրեն, ձեր առողջությունը ձեզ մաքս սպառնա։ Սատանան ամեն ձևով խաբում է եւ դա մոլորության, խաբեության, ատելության, անեծքի հոգին է։ Մի ուրիշ երևույթ եւս կուզեի, որ քննարկեինք, մեր հայ կանայք սիրում են հավաքվել եւ սուրճ խմել։ Խմում եք անուշ լինի։ Սակայն ունեն սովորություն այդ սուրճի գավաթը շրջելու։ Դա էլ չի երիքում, դրանից հետո փորձում են այդ բաժակի կամ գավաթի մեջ եղած այդ պատկերը մեկնաբանել։ Լուսավոր կետ տեսանք, ահա մի ուղիղ կամ ծուռումուռ ճանապարհ, որ դրան ամեն ինչի վրա ունեն մեկնաբանություն։ Եվ նրանք, ովքեր որ արդեն վարժված են այդ գավաթը նայելու, պատասխաններ ունեն։ Օրինակ, եթե դիմացինը սպասում է, որ մի լուր պիտի ստանա, այդ լուրը կապում են, որ 3 օրից կստանաս, 3 շաբաթից, 3 ամսից կամ 3 տարուց, այդքան ժամանակվա մեջ կամ էշը կսատկի կամ էշատերը կմեռնի։ Այսինքն կանցնի կգնա, եւ եթե 10 բան ասած ու միայն մեկ բանը սրտիդ մոտ եղավ, անմիջապես կասես, որ ինչ ճիշտ բաժակ է նայում։ Ինչ կա այդ գավաթի մեջ, սիրելիս, որի վրա դու քո հույսդ ես դրել, որով դու ապրում ես մտածելով, ահա այս բանը որ ասեց, անպայման պիտի իրականանա, տղայիդ պիտի ամուսնացնես, կամ այսինչ մի հաջողությունը պիտի ունենաս։ Սիրելիս, ինչի ես քո հույսը դրել դրա վրա։ Սա սատանայական, դիվական ազդեցություն է։ Թերևս կարող ես ասել, որ անմեղ մի զբաղվում է, ինչ կա դրա մեջ, որ գիտեք, այդ բախտագուշակները մեկ օրում բախտագուշակ չեն դարձել։ Նրանք փորձառական շրջան են ունեցել եւ վարժվել են այդ բանի մեջ, ի վերջո սատանան նրանց սկսել է գործածել զորավոր ձևով։ Ուրեմն, երբ որ հավաքվում եք սուրճ խմելու, սիրելի հայ կանայք, խնդրում ենք, այդ գավաթ նայելու ետևից մի եղեք, դրա մեջ դիվական ազդեցություն կա, թե նայողի եւ թե նրա, որ
մասնակից է լինում այդ բանին։ Դիվային զորությունները Վարդան եղբայր, եթե սատանան կարող է լուսեղեն հրեշտակի կերպարանքով հայտնվել, նրա համար չափազանց հեշտ է ուղղակի այսպես աներևույթ մի մադի շարժումով նա կարող է սուրճի փրփուրի վրա գծագրել ցանկացած պատկեր, միայն թե մարդը նրանով կապվի իրեն հետ, բայց մեծամասնությունը մարդիկ տեսնելով, որ իսկապես սուրճի բաժակի մեջ այս կամ այն պատկերն է հայտնվում, ոմանց որոշ չափով դա երևութականորեն նման է թվում այս կամ այն առարկային, արտարացնելով գուշակի խոսքի այսպես ասած ճագերտավոր ճշմարտացիությունը, այս մարդը արդեն իր սեփական աչքերով տեսնում է եւ այլևս կապված է սատանային, վերջացավ նրա հարցը։ Սատանայի մարդու եւ իր խնդրեմի, եւ իր խնդիրների, եւ իր նպատակների միջև միայն մեկ միջնորդ ու միայն աստվածային առաքյալ կա, որ է Հիսուս Քրիստոս։ Եթե որևէ մարդ կարծում է, որ ինչ որ մի մարդու միջոցով կարող է իր հարցերը լուծել, ահա այնտեղ դիվային ոգիները կանգնած են։ Լավ իմանան թող մեր հայրենագիցները, որ ցանկացած վերաբերմունք, երբ որ զանց է առնում Հիսուս Քրիստոս եւ գնում է դեպի դիվային զորություններ իհարկե անգիտակցաբար, գնում են կախարդների, վհուկների, գրբացների, թուղթուգիր անողների մոտ, նրանք ոչ թե շուրթերով աստվածահայոյությունն են կատարում, այլ գործով հայոյում են Աստծուն եւ Սուրբ Երրորդությանը, որովհետեւ աստվածահայոյության խորհուրդը նրա մեջ եղած գաղափարը, դա ինչ որ մի անարժեք բան Աստծուն հավասար անելու մեջ է։ Երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս ասում էր, որ ինքը Աստծու որդի է, փարիսեցիները ինչ ասեցին նրան։ Անմիջապես գնացին եւ բողոքարկեցին, ասեցին, այս մարդը հայոյություն կնե, Աստծուն կհայոյե եւ բացատրությունը տալիս է Աստծու խոսքը։ Ասում է իրեն Աստծուն հավասար կնե։ Ուրեմն, եթե ցանկացած գուշակ ավելին կարող է, քան թե Աստված, ահավասիկ աստվածահայոյությունը։ Եվ դա այնքան սարսափելի մեղք է, որովհետև այն գերագույն դեզերքի արարիչը, որ իր մատներով հյուսել է մարդկային ամեն մի բջիջը, ամեն մի նյարդը, ամեն մի մգանը իր իմաստությամբ ու հավիտենական զորությամբ արժանացնում են դիվային ուժերի տրամադրությանը։ Եվ ահավասիկ, որովհետեւ մարդիկ համոզվեն, թե դա իրոք այդպես է, թե այդպես չէ, եւ հետո ինչ, ասենք թե դիվային զորություններ, հետո ինչ։ Բայց մոռանում են, որ օրերից մի օր իրեն զավակը, որի ձեռքը բռնած, տարել են այս կամ այն գուշակի մոտ, եւ այսպես ասած նրա հիվանդությունը բժշկվել է, հանգարց լուր է հասնում, որ տնտեսական շատ վատ վիճակի մեջ լինելով անդերձ իրեն կամուրջից նետել է ներքև։ Ով արեց սա։ Դիվային զորությունները անընդհատ մարդու ագանջին փսփսում են։ Սպանիր քեզ, եթե խնդրեմ ունես, կհանգստանաս։ Եթե դիվային ուժերով բռնված մարդը դանակ է տեսնում, նրա մեջ փափագ է առաջանում այդ դանակը վերցնել եւ իրեն հարվածել, կամ իր ընկերոջը հարվածել։ Բոլոր հանցագործությունները, սիրելի Վարդան, տեղի են ունենում սկզբում մարդու սրտում, հետո իկադար են ածվում, բայց ոչ մի միտք, ոչ մի գաղափար չի կարող ինքնաբերաբար առաջանալ մարդու գաղափարի մտքի մեջ։ Նա կամ պետք է դիվային զորությունների կողմից թելադրվի, պիղծ ոգու թելադրանքը լինի, կամ էլ մեծ բարձրյալ Աստծո հոգիով ներշնչվի բարին։ Սիրելի հեռուստադիտողներ, ցավոք սրտի մեր ժամանակը մոտեցավ ավարտին։ Նպատակ հետապնդեցինք ոչ միայն ձեզ զգուշացնել այս դիվական մոլորեցուցիչ ճանապարհներից, այլ նաև ձեզ ցույց տալ իրական ճշմարտությունը։ Տեր Հիսուս այսպես ասաց, Հովհաննես 14-րդ գլուխ եւ 6 համար այսպես է գրված. Ես եմ ճանապարհը դեպի երկինք, ճշմարտությունը միակ եւ կյանքը հավիտենական։ Եվ Աստծո խոսքը ասում է. պիտի ճանաչեք ճշմարտությունը եւ նա ձեզ պիտի ազատի մեղքի գերությունից, դիվական բոլոր ազդեցություններից, անեծքներից եւ եթե ուզում ենք օրհնված լինենք, սիրելիներ, գանք ամբողջ ընտանիքներով գանք Տեր Հիսուս Քրիստոսին,
նա է ճշմարիտ Աստվածը եւ հավիտենական կյանքը, ինչպես դա անենք, պարզ աղոթքով, մեր սրտերը բանանք եւ խոստովանենք, որ մեղավոր ենք եւ խնդրենք, որ Հիսուս դառնա մեր Տերը եւ Փրկիչը, եւ այն ժամանակ ձեզ պիտի տրվի իշխանություն Աստծո որդի կոչվելու եւ նաեւ հավիտենականության ժառանգորդ պիտի լինեք եւ որևէ դիվական ազդեցություն ձեր վրա իշխանություն չպիտի ունենա։ Տերը օրհնի ձեզանից ամեն մեկին սիրելիներ, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզանից ամեն մեկի հետ թող լինի։ Ամեն։ Ամեն։ Երբ օրհնյալ Տերն հպավ շուրթիս, իսկույն նոր երկ միջավ սրտիս, որով կերքեմ հոգվովս բոլոր, ալելույա, կապրի իմանով։ Իրավի եթե շուրթներին կպնի Աստված մեկի և երգել կարող է և խոսել կարող է և նրանով էլ կապրենք։ Մենք հավատացած ենք, որ իր շնորհք պարգևող մատներով դիպավ Սոսիկույր Աստուրյանի շուրթերին, դրա համար էլ ինքը կարողացավ և կարողանում է հրաշալի երգել, որը հիմա պիտի մենք վայելենք։ Հրամեցեք։ Այս գեղեցիկ երեկոյան ես Աստծո փառք կուտամ, որ իմ համեստ ձայնովս կրնամ զինքը փառավորել։ Առաջին երգը, որ պիտի երգեմ, կգոչվի մեկը չկա եւ իրականության մեջ կնշանակե, թե Հիսուս Քրիստոսի պես մեկը չկա, որ գրնա մեզի փրկություն բերել։ Արևելքի եթեմներին իջավ պայծառ իրիկուն, հեքիաթական պալատներում սպասում են իմ հոգուն, ինչ եմ շինում ես ցեխերում աղմուկի մեջ վայրենի, ախթե նորից գտնեմ ճամփան դեպի այնտեղ, դեպի տուն։ Որքան էլ զարմանալի լինի, այս տողերը պատկանում են հավանաբար զգացել էր, տեսել էր լույսը ճշմարտությունը մեր մեծ գրող Հովհաննես Թումանյանին։ Դեպի տուն։ Ինչու էր ձգտում դեպի տուն, այնտեղ ինչ կար։ Կյանք։